گفتیم مارت هم تکیز گفتیم مارت هم Արձագանքելով վահազանգիր, մենք այցելեցինք ազատամարտիկների փողոցի վրա գտնվող այգի, տեսնելով թե ինչ է կատարվում այստեղ եւ ինչ աշխատանքներ են տարվում։ Շրջեցինք այգով, որևէ հատված ծառ չտեսանք, աշխատողների հետ փորձեցինք զրուցել, նրանք չցանկացան ներկայանալ տեսախցիկի առջև, բայց ասացին, որ որևէ ծառ չի հատվելու եւ կատարվելու են ընդհանրապես վերականգնողական վերանորոգման աշխատանքներ։